Պարոն քաղաքապետ Հաշվետու Եկշափեթյան ընթացքում 67 երթուղիներում փաստացի սպասարկել է ընդհանրդով 7137 շարժակազմ, նախատեսված 7874-ի փոխարեն, 737-ով պակաս կամ մինուս 9.4%. Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 63 պատահար, որից 2-ը մարմնական վնասվածքներով։ Միասնական տոմսային համակարգից 3.721.679 ուղևորից օգտվել է 63.580-ը։ Պարոն քաղաքապետ, զեկուցում սպասարկման ենթակա ավտոբուսների քանակի վերաբերյալ ընդհանուր թվով անսար 49 միավոր, վթարված 22 միավոր, որից ման մակնիշի 87 միավորից 6 միավոր, անսար 3 միավոր վթարված, ժոնգթում մակնիշի 391 միավորից 20 միավոր, անսար 15 միավոր վթարված, Հայգեր մակնիշի 141 միավորից 5 միավոր, անսար 2 միավոր վթարված, փոքր դասի միկրոավտոբուսներից 100 միավորից 18 միավոր, անսար 2 միավոր վթարված, նոր ձեռք բերված 171 միավոր ժոնգթող մակնիշի ավտոբուսներից 79-ը մեզ մոտ են արդեն։ Պարոն քաղաքապետ, թույլ տվեք նաև զեկուցել իմ աշխատանքային 4 ամիսների ընթացքում կատարված կատարվելիք և աշխատանքների, ինչպես նաև խնդիրների վերաբերյալ։ 4 ամիսների ընթացքում հավաքագրված հասույթը կազմել է 2.817 միլիոն դրամ, համեմատելով նախորդ 4 ամիսների հետ ավելացել է 3.9%-ով։ Սեպտեմբեր ամսվա հավաքագրված հասույթը կազմել է 801 միլիոն 770 հազար դրամ։ Եթե համեմատենք ամենաշատ հասույթ հավաքագրածուին տարվա ապրիլ ամսվա հետ, ապա ավելացել է 9%-ով։ Սեպտեմբեր ամսից աշխատանքային օրերի հավաքագրվող հասույթը թիմային աշխատանքի արդյունքում օրական կազմում է 30-ից 31 միլիոն դրամ։ Ավելացել է նաև Երևան Սիթի Տուր ավտոբուսների հասույթը 30%-ով։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ գնումների գործընթացում կատարվել է զգալի փոփոխություններ։ Մրցույթային եղանակով ձևավորված սեղմած բնական գազի սակագինը, որոշ գործընկերների հետ բանակցությունների արդյունքում կնքվել է երկկողմանի համաձայնագիր։ 1 կիլոգրամի համար պայմանագրային միավորի արժեքը սակարկվել է 340 դրամից 320 դրամ, 325 դրամի փոխարեն 300 դրամ։ Ինչպես նաև նոր հայտարարված բոլոր մրցույթների, օրինակ մարդկոց, ներանվադուղեր, ծառայություններ և այլն, նախահաշվային հիմք է ընդունվել նախկին աճուրդային եղանակով հաղթած մատակարարների գները, որի արդյունքում ավարտված բոլոր մրցույթներին համեմատության կարգով ունենք նախկին ժամանակաշրջանից միջինը 10% և ավել ցածր գներ։ Ապրիլ ամսի չհաղորդող 30 և նոր ձեռք բերված 171 միավոր ժոնգթող մակնիշի ավտոբուսների, ինչպես նաև մոտ 200 միավոր Հայգեր և փոքր դասի միկրոավտոբուսների համար նախատեսում է մինչև տարվա վերջ մրցույթային եղանակով ձեռք բերել GPS դեղորոշման սարքեր ամբողջ շարժակազմը Yandex քարտեզում արտացոլելու նպատակով։ Տեղեկացնեմ նաև, որ պիլոտային եղանակով իրականացում է առցանց մոնիտորինգի և տեսահասման համակարգի ներդրման աշխատանքներ, ինչը մեզ հնարավորություն կտա գործնականում վերահսկել հնարավոր թերություններ, բաստողումներ, ինքնաշխատ եղանակով ստանալ ուղևորահոսքի վերաբերյալ տվյալներ, սահմանված արագության գերազանցման դեպքեր, ուղեկցիչ շեղումներ, կանգառից դուրս կանգառներ, վթարների և միջադեպերի ժամանակ տեսակության վերծանման միջոցով ունենալ ամբողջական տվյալներ և այլն։ Անվտանգության նկատառումներից ելնելով, հաջորդ տարվանից պլանավորվում է պահակներին փոխարինել պահանորդական ընկերությամբ և բոլոր հավաքականներում տեսահասման համակարգեր տեղադրել։ 2 հավաքականների տեղ սպասարկման կայանները գտնում են անմխիթար վիճակում։ Պայմանները բարելավելու դեպքում հնարավորություն կանեք սեփական միջոցներով ընկերության տեղ սպասարկման կայաններում սպասարկել ավելի մեծ քանակությամբ շարժակազմ։ Հարկ եմ համարում նշել, որ գրեթե բոլոր երկրներում քաղաքային տրանսպորտային համակարգն աշխատում է վնասաբերությամբ և ֆինանսական աջակցություն է ստանում պետության կողմից, այդ թվում և մեր ընկերությունը։ Սույն տարվա հունվարի 1-ից մինչև հունիսի 1 ընկած ժամանակահատվածում համայնքի կողմից տրամադրված ֆինանսական աջակցությունը կազմել է 3.273.621.000 դրամ։ Հունիսի 1-ից առ այսօր տրամադրվել է 1.806.000.000 դրամ ֆինանսական աջակցություն։ Կանխատեսում եմ մինչև տարեվերջ նման հավաքագրվող հասույթի կատարվելիք ծախսերի
Հաստատված ֆինանսական աջակցության և կուտակված ամբողջ կրեդիտորական պարտավորությունների մարման համար անհրաժեշտ կլինի ևս ֆինանսական աջակցություն 2 միլիարդ 457 միլիոն դրամի չափով։ Հավաքականները տարիներ վեր գտնում են ֆիզիկապես և տեխնիկապես անբարենպաստ պայմաններում կամ բազմաթիվ խնդիրներն աշխատանքներն էլ ավելի արդյունավետ կազմակերպելու համար, մասնավորապես տարածքի ասֆալտապատման, վարչական շենքի 3-րդ հարկի վերանորոգման, տանիքի բարեկարգման, տարանման ավտոքարշակի ձեռքբերման և այլնի մասին ձեզ անձամբ եմ զեկուցել և իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում արկախնդիրներին դրական լուծում տալու համար։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պան Կիրակոսյան, պետք է խնդրեմ գումարային այս տարվա սուբսիդիայի չափը մեկ նորից բարձրաձայնեին, որովհետև կարծում եմ շատ կարևոր է, որ խոսենք այդ թեմայի մասին։ Հունվարի 1-ից հունիսի 1-ը 3 միլիարդ 273 միլիոն 621 հազար դրամ, հունվարի 1-ից առ այսօր 1 միլիարդ 806 միլիոն դրամ։ Այսինքն գումարային 3.2 և 1.8, ճիշտ եմ, 3 միլիարդ 273 և մյուսը 1.8 այսինքն գումարային 5 տվել ենք արդեն և դեռևս 2.5-ի էլ քարիք առաջանալու է, ճիշտ եմ հասկանում, պարոն Կիրակոսյան, այսինքն մոտավորապես 7.5 միլիարդ դրամ, սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը այս տարվա ընթացքում սուբսիդավորում է Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերությունը, ինչի եմ սա հատուկ շեշտում և ուզում հատուկ բարձրաձայնել, որովհետև բազմաթիվ անգամներ նույն այս դահլիճում Երևանի հավաքան ու նիստերին մենք լսում ենք, այ գիտեք, կաս տվեր, եկեք աշխատենք նրա վրա, որ ստվերը նվազի, պակասի և այլն և այլն, և այդ աշխատանքը ըստ պարոն Կիրակոսյանի զեկույցի նաև տարվում է, և ավելացող հասույթները Երևանի ավտոբուսի հենց դրա մասին են նաև վկայում, բայց այն ու ամենայնիվ մենք պետք է հասկանանք, որ Երևան քաղաքում բարեկեցիկ հասարակական տրանսպորտ ապահովելու համար այս ծախսերը գնալով ավելանում են, և ամեն նոր շարժակազմի հետ գնված այս ծախսերը շարունակելու են ավելանալ, մասնավորապես մենք այս տարի գնել ենք արդեն իսկ 171 նոր ավտոբուս, 15 նոր տրոլեյբուսներ, և դեռևս պետք է շարունակենք այդ ծրագիրը իրականացնել, և ինչ ենք մենք խնդրում և առաջարկում, սիրելի երևանցիներ, նվազագույնը նոեմբերի 1-ից, մենք խնդրում ենք, որպիսի դուք օգտվելիս տրանսպորտից վճարման ընդամենը 2 եղանակ օգտագործեք, կամ մի եղանակը կամ մյուս, առաջին եղանակը 100 դրամ, 100 դրամանոց մետաղադրամ ունենալն է, որը որ ձեզ թույլ կտա մի անգամից սարքից օգտվելով 100 դրամ մետաղադրամը թողնել սարքի մեջ և օգտվել տրանսպորտից, երկրորդ տարբերակը, որը որ արդեն միասնական տոմսային համակարգի կարելի ասել նախնական մասնիկն է, դա հենց էլեկտրոնային տոմսն է, որը կարող եք գնել տերմինալներից, QR կոդով, և բայց անկեղծ ասած ամենապարզ և հասարակ մեթոդը հեռախոսից, սմարթֆոնից օգտվելն է, միայն տելսելում կա, պարոն Գրիգորյան, այս պահի դրությամբ միայն տելսելում առկա հնարավորությամբ, այսինքն այդ նույն QR կոդով, այդ նույն տոմսը կարելի է գնել հեռախոսի միջոցով և օգտվել, այսինքն կա 2 տարբերակ, տարբերակ առաջին, օգտվել 100 դրամանոց մետաղադրամից, և տարբերակ երկրորդ, օգտվել արդեն միասնական տոմսային համակարգի տրված հնարավորություններից, ես ուզում եմ շեշտել, որ սա առաջին հերթին մեզ օգնելու է հասույթների շարունակական աճն ապահովել, հնարավորինս խուսափել ստվերից, և երկրորդ հերթին իհարկե անցումը դեպի միասնական տոմսային համակարգ շատ ավելի դյուրին է դարձնելու, և եթե մենք ուզում ենք Երևան քաղաքում ունենալ բարեկեցիկ շարունակական զարգացող հասարակական տրանսպորտ, և Երևանի քաղաքապետարանը գնում է այդ ուղությամբ, մենք էլ խնդրում ենք ձեզանից աջակցել մեզ այդ գործում և սկսել օգտվել միայն
Cam tomsain hamakarkits cam navazaguina misht unenal zez mot 100 dram anots metagadram vore vor kgtsek sarki mech yev kankhav naev shnorakalutyun enk haytnum es gortsntatsum mez ajaktselu hamar yev inch veraberume hajort tarva tomsain hamakarki aspes asats kirarman hents bum gortsntatsin vorteg vor unenalu enk Շաբաթական սակագին, ամսական սակագին, տարեկան սակագին, ես ուզում եմ հատուկ շեշտել, որ նույնիսկ հաջորդ տարի, որպեսզի կարողանանք շարունակական զարգացումն ապահովել մեր տրանսպորտային համակարգի, Երևանի քաղաքապետարանը միայն այս տեմպերով ծախսերի ավելացման այդ բեռը իր վրա չի կարողանալու վերցնել եւ պահել։ Եվ հետևապես, այս նոր տոմսային համակարգը որոշ չափով, ոչ էական չափով, բայց որոշ չափով մեղմելու է ֆինանսական այդ բեռը։ Եվ սիրելի երևանցիներ, խնդրում ենք ձեզ նոեմբերի 1-ից պարտադիր օգտվել երկու տարբերակներից մեկով, ունենալ կամ 100 դրամ մետաղադրամ ձեզ մոտ տրանսպորտից օգտվելիս, ավտոբուսներից օգտվելիս մասնավորապես, կամ օգտվել արդեն միասնական տոմսային համակարգի ընձեռած հնարավորություններից։